Շատերը ասում են, է, լավ բան է, բայց դեռ ոչ մի լուրջ հարց էլ չի լուծել։ Ո՞վ ասեց։ Այն արդեն լուծել է մի հարց, որը գիտնականներին հանելուկ էր մի ամբողջ դար։ Պրոտեինների, նույն ինքը սպիտակուցների կառուցվածքը հասկանալը կենսաբանության ամենամեծ խնդիրներից մեկն էր։ Տասնամյակներ էր պահանջվում միայն մի կառուցվածք պարզելու համար։ Բայց հետո եկավ AI-ը։ DeepMind-ի AlphaFold-ը արեց անհնարինը։ Մի քանի տարում հասցրեց կանխատեսել ավելի քան 200 միլիոն պրոտեինի 3D կառուցվածք։ Դա այն է, ինչ մարդիկ չէին կարողանում անել 60 տարում։ Դրանց օգտագործմամբ ստեղծվեց մալարիայի նոր պատվաստանյութ։ Բազմաթիվ անբուժելի վարակներ դարձան վերահսկելի։ Քաղցկեղի ու շիզոֆրենիայի մի շարք մուտացիաներ վերծանվեցին մոլեկուլային մակարդակով։ Իսկ հետո եկավ RFdiffusion-ը։ AI, որը ոչ միայն հասկանում էր պրոտեինների կառուցվածքը, այլ ստեղծում նորերը։ Նույն կերպ, ինչպես մենք AI-ով ստեղծում ենք, ասենք, նկար։ Թե ինչպես այս նոր հայտնագործությունները կփոխեն բժշկությունը ու աշխարհը, կտեսնենք շուտով։ Իսկ դուք բաժանորդագրվեք, որ իմանաք այդ մասին։